Հայ Պոստում տեսանք, որ եւ Մաքսայինը եւ Ահացան ոնց որ համատեղ աշխատանքով հերթական այդ բանի մեջ ծանրոցի մեջ ինչ-որ թմրանյութ էին հայտնաբերել։ Նախ դա ոնց է տեղի ունենում, որ դուք իմանում եք տվյալներից ունենում, թե ռենտգեն սարքովը հայտնաբերվում եւ իրապես թմրանյութեր թե չէ, մեկ էլ հաճախ են նման դեպքեր լինում։ Վերջերս երկու հրապարակում ենք արել 6 կիլոգրամ մետամֆետամինի մասին, որով նաև հետո շղթա էր բացահայտվել, այսինքն ով ու մեր փոխանցում, ով էր վերջնական ստացողը, կոնկրետ 6 կիլոգրամ մետամֆետամին տեսակի թմրամիջոցը սկաների միջոցով էր բացահայտվել, այսինքն նկարը ցույց էր տվել դինամիկի մեջ կասկածելի իր զնությաներ ենթարկվել եւ հայտնաբերվել էր այդ խախտումը։ Երկրորդը, եթե չեմ սխալվում, Սուբոտեքս էր եւ քրեականների մեջ այո, քրեական ոստիկանության օպերատիվ ինֆորմացիայի իրացման արդյունքի, այսինքն համագործակցությունը ՆԳՆ-ի եւ Մաքսայինի միջեւ։ Այդ շղթան, որ ասում եք բացահայտել, ովքեր են, ինչ շղթա է, ինչու հանցավոր խումբ է հատուկ կազմակերպած, հայեր են թե այլ երկրի քաղաքացիներ։ Դա տարբեր իրավիճակներ ալինում, հետո արդեն քրեական գործողությունների արդյունքում մենք օպերատիվ աշխատանք ենք անում սկզնական բացահայտման ու գործը փոխանցում ենք քնչականին, արդեն իրենք այդ բոլոր մնացած հանգամանքները պարզում են։ Ի վերջո բաց չդարձա, ով է ներգրում փորձարարներ գրել սկայացավալ կոկայինը։ Ինչի բաց չդարավ, այսինքն ներմուծվում էր բանան, բանանի արխիվի մեջ հայտնաբերվել էր այն, ինչ որ հայտնաբերվել էր։ Ես չեմ ասում, ով է ներգրել, դա արդեն քննությունը եւ քրեական վարույթը պետք է բաց։ Այդ չեք ինձ այդ հարցողում, չգիտեմ։ Ով որ քրեական վարույթը իրականացնում է, ում վարույթում, այսինքն իրենք պետք է պարզաբանեն հանգամանքները, պարզաբանվի կամ չպարզաբանվի։ Հետ կգնում է, որ հիմա իշխանությունները որոշել են հարկեն հարկերը, խոսքը մասնավորապես եկամտահարկի վերադարձի ժամանակ, երբ հիփոթեքով դուր են վերցնում եւ պետքի մեջ եկամտահարկը հետ է վերադարձվում, հիմա հետ կտեղեկությունների մի որ դա եւս ուզում եք հարկ է, ես տեղյակ չեմ, գիտեմ, որ ֆինանսների նախարարություն դիմել են եւ ֆինանսների նախարարությունը արձագանքել է, այսինքն կարծում եմ դեռ ակտուալ չի, այսինքն հրապարակային։ Ես տեղեկացված չեմ նման քննարկման սահմանից, ինչ կա։ Հայ-թուրքական մարգարայի մասին։ Մարգարայի կետը պատրաստ է սպասարկելու երրորդ երկրների քաղաքացիներին եւ դիվանագիտական անձնագիր ունեցող անձանց։ Արդեն վաղուց պատրաստ է։ Պարոն Ղարքյանի կողմից ի՞նչ է ասում, երբ անձը պատրաստ, երբ անձը սպասարկելու։ Հա, ես չգիտեմ, որտեղ քաղաքական որոշում պետք է լինի։ Մենք պատճան որոշում չկայացած ենք այս հանդիպան ընթացքում, որովհետեւ ես չեմ կարող ասել, որտեղ դա իմ գործառույթների մեջ չի, այսինքն չէ։ 1 միլիարդ դրամ տրամադրվեց Մաքսակետը կառուցելու համար, իսկ Թուրքիայի կողմից որևէ քայլ չի արվել։ Դե կետը այսպես թե այնպես պետք է կառուցվեր, կառուցվել է, որովհետև եղել է նախնական պայմանավորվածություն, դրա շրջանակներում մենք աշխատել ենք կետը պատրաստի վիճակի ենք վերել, հիմա երբ որ քաղաքական որոշումը կլինի, պատրաստ կլինենք սպասարկելու։ Ինչ ունեք ներողություն, իրենց կողմից աշխատանքներ արվում են թե ոչ։ Եթե ոչ, մտահոգություն չունեմ։ Միգուցե իրենց կետը օրինակ կարիք չունի լրացուցիչ աշխատանքների կամ ունի, չեմ կարող ասել։ Մի քանի ամիս առաջ քնչական կոմիտեներ կարծեմ հաղորդավարություն տարածեց, որ հարկայինի օպերները ձերբակալվել, քրեական վարույթը նախաձեռնվել կոռուպցիոն գործարքի շրջանակներում, դրանից ես իշխան, որ դրանից ընդամենը օրեր առաջ հենց այդ նույն օպեր բաժնից տեսանյութ են տարածել, թե ինչ բաց թափանցիկ են աշխատում, ինչքան արդյունավետ են աշխատում։ Մեկը հետով ձերբակալվեցին, նախ ուզում եմ իմանալ հիմնական ձերբակալվածներ կամ կալանավորվածներ այդ աշխատողների ինչ վիճակում են։ Անկեղծ ասած, չգիտեմ, որ գործի մասին է խոսքը, չեմ մտաբերում դուք որ գործն եք ասում, չեմ բացառում, բայց դրանք իրար հակադրել պետք չի։ Մենք թափանցիկ գործելակերպ ենք որդեգրել եւ մեր վարչարության բոլոր արդյունքները իմիջայլոնց են ձեր առաջին հերթին լրագրողների եւ հետաքնող լրագրողների համար հրապարակում ենք։ Մենք որտեղ ենք վարչարություն անում, ինչ արդյունքներ ենք արձանագրում, հիմա նաեւ հրապարակելու ենք կիսամյակի արդյունքներով համալիր ստուգման արդյունքները, այսինքն եւս մեկ կոմպոնենտ ենք ավելացնում այդ թափանցիկ աշխատելավոճին, բայց ես ասեմ, որ դեռ չենք նկատել, որ որևէ լրագրող կամ հետաքնող լրագրող օրինակ քննադատի պեկին ու ասի, ինչի եք դուք օրինակ այս սուբյեկտներում ստուգումներ իրականացնում, մյուս սուբյեկտներում չեք իրականացնում կամ վերլուծական նյութեր հրապարակի այդ մասով։
Ես կոչ եմ անում ավելի ակտիվ լինել։ Ինչ վերաբերում է ձեր բուն հարցին, մեր պայքարը կոռուպցիայի դեմ պեկում, դա այդ թվում նաև բարեվարկության ստուգումներ են, որոնցով մենք բազմաթիվ աշխատակիցների մասով որոշումներ են կայացնում եւ ցույց է տալի փորձը, որ բավական արդյունավետ է, որտեղ պարզապես ավարտեմ ձեր հարցին պատասխանեմ, որտեղ լինում են նաեւ օրինակ ձերբակալվող օրինակ հարկային տեսուչներ, որոնցով պարզվում է, որ մենք արդեն բարեվարկության ստուգումով այդ անձանց աշխատանքից ազատել ենք, ինչը վկայում է նրա մասին, որ մեր ընդհանցակարգերը աշխատում են։ Դա կոռուպցիա լինելու մասին է խոսում, թե չլինելու։ Լինում է, արդյունավետ պայքարի մասին է խոսում կոռուպցիայի դեմ։ Պարոն Պատասյան, վերջերս նաև պեկը բացահայտել էր, որ անօրինական հեռախոսների քանակ էր ներգրվել Հայաստան։ Գիտեք ով էր ներգրողը, որովհետև տեղեկությունների համաձայն իշխանական պատգամավորը եւս քա է դրա մեջ։ Պատասխանեմ հարցին նոր, հա։ Վերում ինչ-որ շարժումներ է կանոն տեղյակ չեք։ Չէ, ասում եք տեղյակ եք, ասում եմ իհարկե տեղյակ ենք, որտեղ մենք ենք բացահայտել։ Այդ մարդը ունի անուն ազգանուն, որը հանրությանը ոչ մի բան չի ասի, անուն ազգանուն է։ Ես չեմ հիշում, մենք ուղարկել ենք քրեական վարույթը հիմա քնչական կոմիտեում։ Ինչքան որ ինքը իշխանական պատգամավորի դա, այսինքն իրար հետ վերում են այդ հեռախոսները։ Ես նման տեղեկություն չունեմ անկեղծ, եթե այդպես է թող քննությունը արվի, բարձրագույն տեխնախական հետ։ Ես գնահատեմ, դա ես կարծում եմ, որ ես չպետք է դա գնահատեմ, իսկ բացահայտում արվել է, քնչական կոմիտեում գործը քննվում է, եթե մենք օրինակ կամ չունենայինք այդ բացահայտումը անենք, չենք անի, կամ կունեցել ենք, բացահայտել ենք։ Համ բացահայտում, տեսեք, հարկատուներ են ահազանգում, ասում են, սիրում ենք մեր հայրենիքը, ուզում ենք շնացնենք պետությունը, բայց ասում է կառավարության նախագծերից մեկով ընդ որում չզեկուցվող, կարդում ենք, մեկը ինչ տեսնենք, Ռուստամ Բադասյանը 19 թվականին եղել է արդարադատության նախարար, ԴԱՀԿ-ից մի պաշտոնյայի տեղակալին, պետի տեղակալին աշխատանքից ազատել է, հիմա էլ այդ մարդը դիմել է դատարան, մեր հարկատուների հաշվից 50 քանի միլիոն դրամ այդ մարդու պարապուրտի համար գումար են վճարել, ասում են այսպես ոնց կլինի, հիմա մենք այդ հարկատուներին ինչ ասենք, պարոն Բադասյան։ Ճիշտ ասած չհասկացա ինչ եք ասում դուք, նորից ցնեմ նոր։ Թեման եսել եմ անդրադարձել։ Մապորինի ազատել եք ԴԱՀԿ-ը պետի տեղակալին, նա դեմ է եղել դրան, վիճարկել է ձեր որոշումը, դատարանում հաղթել է, դատարանն էլ մեկ ամիս առաջ մոտավորապես պարտավորեցրեց Հայաստանի կառավարությանը վճարել այդ մարդու պարապուրտի համար, որը 50 միլիոն դրամից ավել է։ Հիմա հարկատուն ասում է, տեղյակ չեմ, թույլ տվեք ուսումնասիրենք, մյուս անգամ որ հանդիպենք պարզաբանեմ, բայց մենք շատ գումարներ ենք պետ բյուջե վերականգնում, դրա մասին չի խոսքը, բայց նշեմ, որ ես որքան որ հիշում եմ, կա հարկադիր կատարման ծառայության ղեկավարը տեղակալները, կա հստակ ընթացակարգ, որը կարգավորում է հանրային ծառայության մասին օրենքով, երբ որ ղեկավարը փոխվում է, մեկ ամսյա ժամկետ կա, որը նախատեսվում է, որ կարող է նոր անձ նշանակվել եւ դա ուղիղ օրենքի պահանջ է, մնացածը չգիտեմ, թույլ տվեք, չեմ կարող ասել, ես գործին որպես իրավաբան առանց ծանոթ լինելու չեմ կարող մեկնաբանել, թույլ տվեք ծանոթանամ, հաջորդ անգամ որ հանդիպենք այդ նույն հարցը տվեք։ Ինչպես դատարան եւ վճարել գործեր որոշում խախտել են իր աշխատանքային իրավունքը եւ հիմա պետությունը նրան ես որ ծանոթ չեմ Նարեկ ջան գործին, ինչպես բարձրաբանը նաեւ այդ կոնտեքստում ծանոթանամ, անպայման կծանոթանամ, ես անգամ կպատասխանեմ, եթե ծանոթանամ, տեսնեք որ այնուհանդերձ դուք խախտել եք իր աշխատանքային իրավունքը եւ հիմա հարկատուները ձեր որոշման պատճառով են այդ 50 միլիոն դրամը վճարում, դուք կվերականգնեք այն պետական բյուջեն, այսինքն դուք կարծում եք որ վարչական դատանը երբ որ պետական մարմնի դեմ որոշում է կայացնում այդ ամեն գործից հետո տվյալ ինչ որ աշխատակից որ օրինակ ընդհանցակարգային խախտում արել, գումարը պետք է վերականգնի պետական բյուջե։ Պարոն Բադասյան, բանը խոշոր հարկատուների ցանկը հրապարակվեց բարեբերաբար Եռամսյակում, ես տեսեմ որ նախորդ Եռամսյակին մոբայլ ցենտրները զարմանալիորեն դարձել Հայաստանի ամենախոշոր հարկատուն, առաջացնելով Զանգեզուրի բրոնզամոլիբդենայինից եւ Գազպրոմ Արմենիայից, տեսանկամ ոսը վերականգնվեց իրենին դիրքերը, սա ոնց էք բացառել որ հեռախոսների եւ բիզնեսը։ Ես կարծում եմ մենք մի անգամ հիմնարար պետք է հասկանանք ինչ ցանկ ենք հրապարակում եւ այդտեղ որոշակի մեղավորություն ունենք, որտեղ մենք պետք է մեթոդաբանություն առաջ չարկենք, որ այդպիսի տարօրինակ իրավիճակներ չլինեն, այդտեղ
վերջի հրապարակումը, որ արել ենք լրագրողների համար, առանձին նախադասություն կա, որ եթե կասկածներ են առաջանում կամ ձեր համար տարօրինակ պատկեր է, դիմեք Պեկին, մենք պարզաբանենք։ Մասնավորապես կոնկրետ Mobile Center-ը հայտնվել էր այդ ցուցակում առաջին երամսյակում, որովհետև ավելացված արժեքի հարկով մուտքեր ունի, բայց ԱՀՆ պետական բյուջեից վերադարձվող կամ հաշվացվող հարկատեսակի, այսինքն իրենք ներմուծումը անում են, ԱՀՆ վճարում են, հետո երբ որ վաճառում են մեկ այլ սուբյեկտի, որը արտահանումն է անում, ըստ էության ստացվում է, որ դուք մի սուբյեկտի վիճակագրությունն եք տեսնում, բայց ամբողջ շղթան տեսնելու դեպքում ինքը այդ ցուցակում բնականաբար չէր հրապարակվի, եթե մեխն է, որ պետք է ավելի պարզ ներկայացնի։ Մեր մեխն է այնքանով, որ այն մեթոդաբանությունը, որով մենք հրապարակում ենք, չենք փոփոխում, բայց այդ փոփոխելն է ամեն անգամ մեկը այդպիսի տարանկալումներ լինելու են։ Դրա համար վերջի ցուցակը առաջի կիսամյակի, որ հրապարակել ենք, նաև այդտեղ հատուկ նախադասություն կա, որ եթե այդպիսի իրավիճակներ են լինում, դիմեք մենք պարզաբանենք։ Իսկ Mobile Center ամեն դեպքում խոշոր հարկատու համարվել է չի հաշվին։ Այ Հայաստանում եթե ինքը արտահանում է, նաև վերում է, տրանզիտ է դարձել Հայաստանը, դրա համար է այդպես մեծ մտքեր ապահովում։ Ինքը ունի թե ներմուծումներ, եթե չեմ սխալվում, Հայաստանի շուկայի համար, թե ունի վերարտահանումներ։ Նորմալ է, բայց հայատատեսության առնվեց չեմ ասում, թե ինչի է Mobile Center-ը դարձանում է տավեանում, բայց նորմալ է, որ հեռախոսների բիզնեսը, այսինքն առաջացնում խոշոր այլ հարկատներից կամ հավասար։ Ինքը հենց դա եմ ասում, որ չի կարելի իրան օրինակ ձեր նշած ԶՊՄԿ-ի հետ համատել, որովհետև ինքը բացարձակ համադրելի չի վճարած հարկերով, հանքերի, այլ արտադրությամբ զբաղվող ընկերությունների, որոնք տեղ են գտնում։ Ուղղակի քանի որ իր մեջ, իր մոտ մեծ դերակատարում ունի ավելացված արժեքի հարկը, որը վճարում է սահմանին, դրա համար ինքը հայտնվել է այդտեղ։ Սահմանապահները հանվեցին զբաղվող ցուցանավականից դուք որպես քաղաքական թիմի անդամ, սա ինչպես է մեկնաբանում։ Ոչ մի կերպ չեմ մեկնաբանում, բոլոր մեկնաբանությունները տրվել են, ինչի լրացուցիչ։ Ոչ, մեկնաբանվել է, եթե չեմ սխալվում, հարցը անթուք միջև վարչապետը մեկնաբանել է, հարցը տրվել է, մեկնաբանվել է։ Իշխանության դերակատարումը հայ-ադրբեջանական սահմանը։ Ես քաղաքական բնույթի հարցեր, որոնք պետական եկամտների կոմիտեի տիրույթում չեն, չեմ մեկնաբանում։ Ոչ, հեռու չեմ պահում, շնորհակալություն։ Ես ուղարկեցի ձեզ, հարցը։